오랜만에 아시아 쇼파티 가야상 가서 제가 시키는 건가? 뭐로 제가 샤데로 데사데 아시가 생각도 비교하기 하이렌 강네 하이렌 베르츠만 오케이 타크마니초 베 타크마니초 아키토토 양네 아 예스레도 하베니 메라 저 컨트롤로 비 Ils sont dans une chose. Et donc, après tout ça, je pense que c'est un préface. Il y a beaucoup de monde, mais il y a tous les bofs qui sont là. Vraiment, tu veux que je mette sur le bureau? Quand il y a eu la vie, je me suis dit, et pour qui tu m'as dit, non, rien à la vie, il y a un autre chose. Այ ֆերդակչարով ստիպված եղա համապատասխանելու, բայց արդեն հուշարձանը պետք է ասեմ, օրերսով դրան թարգմանել եմ, ես դրան մնացա, ինչու՞ որ միշտ թարգմանությունը իմեր դա եւ մանավանդ երբ որ մեկը ինքը գրե լեզվով, երբ որ ուրիշները գտարգմանեն իր լեզվի մեջ, այն ադենք նկատես, որ ես ասպես կգրեի, ես ասպես կրի կրեի, որ է թարգման ինչը պարեր ունգարկը դարպեր ձևով կթանեն, իսկ թուն դարպեր ձևով կթանեն, դեմ ուրաման թարգման ինչը ազատություններ չարներ, թուն գրնաս ազատություններ ա ամեն մեկ նախակասություն ունի իր ռիթմը, երբ որ թարգմանիչը երբեմ իր ռիթմը գտնեն, երբեմ ուշակիր չէ լա ռիթմը, միշտ է պամմը, որ կեզի համար շատ կարևոր է, իր համար չկրնա չտեսնեմ, ասկ եսեմ բոլոր թարգմանիչներում համար է, ամեն մեկը իր մոգենալու և թարգմանիլու ձևը. Ուրեմն ասի այդ խնդիրն է, ադարգերչացավ։ Անկլերենով թարգմանություն ուրի ասիացիտ, մի քանի ամիս առաջ անկլերենով թարգմանություն ալի է լավ։ Այո, այո, այո։ Այլ սվացերն է, թե ոչ ֆրանսերենի վրայով է։ Ֆրանսերենի վրայով է, ան Հարեգանի մտելի, որ լավ անգլեր ենք իտել, ուսա որ շատ լատ տարգի։ Թարգմանի չպացարիք։ Ուրեմն պետք է ստայգ, եթե որ մեկ առապերենի կամ չինալենի թարգմանի պետք է ստորդին որնա։ Ատկանալ, չէ, թո հաշվեն, որ կրողոն ինչ մերած է, ուրեմն գրնա մոնդ չէ ճշտելու համար, ով ինչ։ Ուրեմն մեր այս բանտասը բիլի, ուրեմն մենք դեր մութներ հարձան նյարդ վեց բահը։ Եվ արդեն երկու կրով հալաստեր նգարգի առածեին, իսակ մեծար են, եվ հել դո երիչը տուրյան։ Եվ երկուչի մոտ ատեսանք որգար որող սկտումը էբի ինչ որ տեսեն հայեր եսեն հոգեգանություն, հոգեգանություն ուսել է ինչ սպիրիտուալիսը։ Եվ որոշ չապովմը և իսկի մոգ ալգար միստիկ փորձարություն։ Ապտել անգամ տեսան Շեշուրյանով, որ գարներ արդեն իպր կգրոնական է, գարներ իպր նյութ, ավելարամեն ավիդարանեն թերպաներ, թրբակներ, չէ պիզոդներ, եվ այդ թրբակները մեկներ, եվ Մարյան Քրիստոսի հարութենեն վերջ, Մարյան Մագդալենացին իր հայ երևին է, չէ կերեզման են, երևին է, եվ այդ պանասերությունը մի մերցենալիս, մերցենալը, թարգման է ուշվետբով մի թբիր ինձի։ Կրապարի մեջ մերտենալը թբիլ կնշանակ է, շպվիլ, երբ է մնում մի սերային հարապերությունը դսի մերտենալ։
Ուրեմն այդ փոփոխություն նոր որոշ ինչպես կասեն կրոնական հանասելություն են ունել արդեն քիչ այդպես կոչվի չէ հովական սերինկա հովիվը դեթ հովիվը կոչ կրոնավորը անոր իր հոդը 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 օյով աննայոր անո բեդը եւ հովական սերինկ plus probable arnagutyun mne tamaselutyun ashus men aster chen kernal yev gare che khostil grokki yev tamaselutyun harapetutyunerum massin vor pavagan parapetutyun mne kani vor grokka kani vor grokka beratel uni pastamuki masma pastamuk aisiken kult yes Ես միշտ կողմ եմ գրոնքը նաև հավատքի հարաբերությունն է։ Երևակայ միշտ հարաբերությունը նման պաշտամունքի հարցիստ չունի։ Եվ ուրեմն ոչ ալ անշուտ հավատքի խնդիրն է։ Երկար ադեն հարաբերության երկ գրոնքի միջև կանեղած է լիսեին, հագատություն, նույնիսկ եկրեցին, սկսմական դայներում միշտ վերաբախություն ունեցած է պանասխանության դեմ։ Անշուշտ հին ժամանակ, այսինքն Քրիստոսի վերջ երկրորդ օրդալ, երբ որ պանասխանություն գտնեին հասկանային հետանոսական Հունաստանի եւ Հռոմի պանասխանությունները, այսինքն Իլիադը, չէ՞, Իլիադանը, Ոտիսականը, եւ ճեման որ Ենեագան, Ենեագան ի՞նչն է։ Ենեագը, հա։ Ուրեմն այս փոխասերությունները քանի որ ադո փոխներու մեջ դասաբանտու վեհին կամ կարտացվեին, հետեւաբար այս փոխասերությունները կնկատեին նեգամոն։ Եւ ասոր բաճարո փոխասերությունը ինքը սկսած է նկատի հետամոցական։ Մինչեւ որ փոփոխությունները սկսան հայտնվի, երբ 5-րդ տարում արևմուտքի մեջ, օրինակ ինչպես լակտանս, սկսան կրել կրոնական թեմաներով փանաստեղծություններ, այսինքն թրություններ, դաղաչապ, այսինքն չապով կրված, եւ հայերու մոտ անշուշտ, եւ հույներու մոտ, աստիգա ձեւը արավ, ինչ որ կասենք շարագանի, այսինքն երկվող կդորներ, որոնց թեման արդեն պատրաստ է, այսինքն երբ որ Զադիգի օրվան համար երաժշտանը Փանաստերձը Փանապյուսը ոչ թե քերթողը, քերթողը հետանոսական Փանաստերձությունը դնում է, միշտ Փանահյուսը Փանաստերձը գրոնական Փաներ կգրել, գդորներ կգրել, եւ այնտեղ օրվան մանյութին մասին է, օրինակ երբ որ կոմիդաս կատորիգոս անդոր հիմնած է, ուրեմն Էփսինյանց եկեղեցին Հայաստան, երբ որ հետակ Էջմիած դին մոտը, ուրեմն այդ կատորիգոսը, երբ որ Էփսինյանց կուրսերում նվիրված պանաստեղություն մը գրել, երբ մը գրել, 36 դուն, ինչու 36 դուն, այդ պենագան, այդ պենքին տամը մենք դուն գսկսե այդ ծայրագապ գսեն համար, այդ խոստի շով ծայրագապով, ուրեմն անոր այդ գտորը գերքվեր Սուրբին, այսինքն Ռիփսիմեի հիշադակի օրը, ուրիշ պարակատ չեր երկվեր, ուրեմն երաժիշտը եր պանաստեղծը գկրեր նաև եղանարդը եր պարերում վրա, ուրեմն այս տեսակի 7-րդ տարում արդեն հայ քրագանության մեջ կհայտնվին փանաստեղծական գդորներ կրոնական թեմաներով, ու կրեթե միշտ կոքե գոչվի Սուրբման կամ եգրեցի մեկ դոնոն, ուրեմն շարագանները հետս է դեպ առուտին բիշատնա, միջև իմայ ալ մենք շարագանները պանասրդություն չենք նկատեր, կարի որ անոնք ձեսին է կապված են, կրնանցել անոնք ձիսային ձես
Չկանունի։ Ձեր դիզայն, ձեր դիզայն դորները եւ անգախ տեսեն տեղչունին դիմամ դեսեր։ Եվ ուրեմն գտեսնեք կամած կամած բանասերությունը կտատրի հետնոսական նկատվել է, կսկսի տակնալ քրիստոնեության գրոնքին հավատքը արտահայտելու ծերեն մեկը։ Եվ աշուշտ կամած կամած նույնիսկ որոշ պարաստեղներ պիտի կործացեն Աբեդարանի դեպքերը իրենց պարաստեղություններում և անոնց վրա պիտի կրեն պարաստեղություններ։ Նոր ծես չնորալին գկրե երկար պարաստեղություն մող, որ դու գտվի պան հավատով, այսինքն հավատքի խոս, պան խոս, հավատով, հավատքի բան հավատով, որը իր առաջին գտորները մեկն է, կարծեմ 1137-38 կամ 45 կրված, երկար այսպես տղաչափված բանասերություն է, եւ նույնիսկ մարդիկ եղած են, որոնք շնորհալին քննադատած են, ասելով, որ ինչպես կարելի է հավատքի մասին գրել տղաչափված բանասերություն, տղաչափված այսինքն տպանով, չափը կա եւ երեւը հանքը կա, հանքը որ այդ հետեւ նոր է, հանքը մեր հին բանասերության մեր հանքչիրան, այլ կար չափը։ Միշտ էր շնորհալին եղավ այն անոնքներ մեկը, որ առաջին անգամ լալով այդ տղաչափական ձևը կործացեց կրոնական թեմայի, անալ աստվածաբանական թեմայի, օրինակ պանհավատոյին նյութը ինչ է, բոլոր կրոնքի հիմնական ճշմարտություններում պանհավատական ներկայացումը, եւ ուրեմն իր թշնամիները չէին գտա, իր թշնամիները այդին անոնք, որոնք հագարակ էին ադոր, չէին գտնա թունիլ, որ այդ ճշմարտությունները ներկայացվի այսպես երկվելու ես, այդ պանհավատորեն ուրեմն հաջելի պետ շուալին նպատակը ներ ուսուցողական pedagogic նկարահանումներ, այդ ձևով գրոնքը գրնար ավելի հիմնավորվի եւ դառնալ մատչելի։ Հիմա մենք ես այս թեզի բանը այդ մասին խոսեցա բանասերության եւ գրոնքի առաջադրություններում մասին, շատ բան գերբով է, շատ ինչպես կսեն ձեղն գերբով է, որովհետեւ հետս կա ավելի ուշ, ավելի փորձեր այս խնդիրը խորացնելու, մեր նպատակը այդ մասին երկար խոսելը չէ, անշուշտ։ Հիմա այս երրորդ բաղում վերադառնալով 1906-ի բաղում, պիտի ես պիտի ուզեի այսօրվան տասը և Ֆեդերբալին տասերը հատկացնել Տիրան Չրաքյան, Ինդրա Տիրան Չրաքյան։ Եվ որովհետև Չրաքյանը այս թվականին իսկ կհրադարակե Ինդրա։ Ինդրա իր կիրքերուն խորաքիրը Ինդրա է, այսինքն վրան միշտ կրած է Ինդրա, ինքը երկու կիրք ունի, մեկը կգոչվի Նոջաստան, Սիպրե, այսինքն այն դեղ ուր շատ նոջիներ կա, նոջի է սելեց Սիպրե, և ուրեմն մյուս կիրքը կգոչվի Մեր աշխարհ, Մեր աշխարհ, այսինքն մոտ ընտերիա, և ուրեմն այնպես իր փուն անունն են Տիրան, Տիրան Չրաքյան, հետապա Ինդրան ինչ է, անագրամ չէ, որ է անտրադար, հայերենով գսեն անտրադար, անտրադար, անտրադարը անագրամն է, ուրեմն ինքը իր նամակներին մեկում մեջ գսել, որ ինչ
inç zahmama li hraša i pomma, vor i tika nuna, tirana, kerna, han tik astu cok no anuna. Anu nin verad zivče, imran, nad kastani, in pateonin, ammene, kare vor asfaltneren menine. Ուրեմն այս խաղը անունի ամներու խաղը կարևոր խաղ մնե, քանի որ երկու քիրքերում մեկ հեղինակը ֆիլմ հեղինակը ինձն է։ Բայց երբ որ օրինակ ամենք Նոջաստանը ուրեմն Նոջաստանը դպված է 1908-ը։ Իսկ մեր աշխարհը 1906։ Ուրեմն ավելի առաջ, ես վերջը ցիտեզի, բայց 1906-ն էր աշխարհ, 1908-ը Նոջաստան։ Հետաքրքրական է, երբ որ Ինդրա իր քրքին սկիզբը տեքստ մը գտան է, ինչ որ ցեզի պաշտեց, չէ, բանը, այս երկու էջերը, երկու էջերը, որ դու կոչվի ծանոթություն, ծանոթություն, ուրեմն այդ էջերի եդեվը, ուրեմն երկրորդ էջ եդեվը տրած է դեր չը, այսինքն Տիրան Չրափյան, Տիրան Չրափյան, իսկ եթե Նոջաստանը առնենք, Նոջաստանը, ձեզ չեմ դված, Նոջաստանը, Նոջաստանի սկիզբը իր մորը նվիրված պամունի, պարաստեղություն մկրում, որ ու վտեղիր կիրկը գծոն է իր մորը, Նոջաստանին և մորը անունի ինչ կրնալա, միան Չրափյան գրգալա չէ, և չիշտ է, օրնակ տես է ար մայրս, մորս, մայրս աննա Չրափյան, և պանը հայտնի է, որ ուտորակրողը կրնալա միան Չրափյան, և որ չինգրավ, երկու անունները ասոր գսեն քրագանության մեջ, թեորի կերպան մեջ, դիսպոզիտիվ մնեն։ Երկու անունները դիսպոզիտիվ մնեն գազմեն, մեկ մյուսին համեմատ։ Ասկեզա ուրեմն մենք մը խոսինք երկու պարո, երբ իրի չեր գարել իր կեսակություն։ Չրափյան, Տիրան Չրափյան, տաստմ է սեպտեմբեր 1875, 1875, ու գրնանում է պանաստեղ տերը բոլիս, Սկյդա, ինչու դեսակ մաստավորդահմն է, Արը արևելյան մասին, ոտեղը գար մասն է, ոտեղը գար նավագան, երբ որ պավագան դիրաստեղ, Հիստ հայնություն, կրնան դիսեր, որ սկյդարը այնտ է, հայնոց է, հայնոցին չսել է, եվ ուրեման կրետեպոլոտ պանաստեղթեր այդ շրջանին, ու կարդ սկյդարը, որնա պեշիկտաշտյանը, չէ պեշիկտաշտյանը, Թուրյանով գսկսի այդ կարկը, եվ ուրեման որոշ Եվ ուրեմն դիրան Չրափյան ալ սկյդարձի է, կրետ է պոլոր, որնա զավելեզայան ալ սկյդարեն է, դրնան գսել, որ պոլոր մեկ տեմքերը կիշտ է շատ սկյդարին հետ կապված են, կսել, որ չատ կրենցի գեր այսօր միան շնկը, որ սկյդարի պոլոր շուրջի պլումներում, Ասկում, 1886-ին, բանը Չրափյանը շատ կարտացող և շատ հետաքրքրություններ ունեցող երեխամն է, պետք է ասել, 1886-ին կսկսի ուսանի բերբերյան, և բերբերյան, հետաքրքրական հանդիպում ունի, և որ դագավին շատ երիտասարդ է, շատ բագավին փոքր է, 1888-ին, երբ որ 13 տարեկան է, Այվազովսկին գայցել է բոլիս, և երեխան կան տիբի
Ուրեմն անակ մգնեն որ այստեղան որ շատ ինչպես կսեն շատ օժտված է շատ քեդու է ուրեմն գահանտիբի այս նկարիչին եւ ինք պիտի քրե Աբազովսկի մասին քրությունը շատ կարող է քանի որ Չարաքյան նույնատեն նկարիչ է այսինքն գկծե եւ իր նկարները քանի մահաբը միանացած են միջև հիմա կարևոր մասը գործված են Եգիպտոս քանի մատկա մեկատկա Բեյրութ քանի մատկա Բոլիս եւ հոգը դեսնակ որ քիչ մա 19-րդ տարու նկարչություն է ըմբ ալամի է Չնայած միջանցքը ավելի դիտակ չկա, այլ ոչ իմպրեսիոնիստ, պրեիմպրեսիոնիստ կնամսել նկարը։ Ինքը չէ ճանչնա իմպրեսիոնիստները հավանաբար այդ թվականը։ 1851-ին Բերբերյանը գաբարտե։ Եվ գեհդեվի պոլիսի Բոզարին բայց շուտով գծկե, որովհետև ստիպված է տրանշալիր եւ սկսի տասաբանքը ուսուցիչը։ Այդ թվականին իր հայտնվի հետաքրքրությունները դեպի հոգեբանական ծայրակույն վիճակները, ինչպես հիպնոզը, սպիրիտիզմ, որոնք այդ ժամանակ բավական հետաքրքրությունը ստեղծած էին մի մոտնակ որ Ֆրոյդի շրջանն է հետը։ Չեմ կարծել որ Եղիապանը Չարաքյանը Ֆրոյդին կորձին ծանոթ է, բայց այդ շրջանին այս հոգեբանական երևույթները մասին շատ կխոսվեր, դա արդեն Շախկոյին աշխատանքներ։ Ուրեմն 1856-ին գաշխատացի թերթական պերթիմը, որը կոչվիր սերվետի կինուն, այսինքն արվեստի թերթմը, և այնդեղ կտպեր բստիկ կծակություններ։ 97-ի մեկ տարի վերջ ուկա Փարիզ, Փարիզ ուկա, շատ քիչ կմնա պետք է ասել, մեկ իր քիրքի մեջ մեկ տեղ կա նշումը Շապլեի, Շապլեի դեպի Շապլեի այս կետրոնի բանի ինչը ֆոնտան էր բան եւ անը ինքը ադգա գսե եղջեր բակախ մնե գսե որ եղջեր բակախ ասե շիմեր մնե գսե կարի որ քանի մա կենտանի միացում մնե գսե եւ անշուտ չա ու բայց իր Փարիզի միջավայրին մեծ ռոդեսանս La fontaine du Châtelet, Renaissance, c'est pas une Չոդա բելինո 19-րդ Հավանաբար այս թվականին ինքան թիպած է Փարիզ Ափերեսյանին, Չովանյանին, որ մտնողակություն ուներ, քանի որ Չովանյանը արդեն Փարիզ է, եւ թերևս ուրիշ կրողներու, որտեղ հետո Ափերեսյանը պիտի գրել վեպմը, որ կոչվի Գերց Հանճարներ, Լեկոժենի, Գերց Հանճարներ, եւ անոր մեջ գտեսնենք մեկ սիլուետը, իրենք Տիրան Չարաքյանին։ Պետք է ասել, որ Չարաքյանին և Ծրաբերին մինչև գար Չարաքյանին գինը,
çırakyanın yine ve göçver verjin, zabeleye verjinin gelinleri. Ve uğrama, havan apar, havan apar, irent miçev, kontinere kapven, yep yep por yep yep por çırakyan gertatsa zezabeli ve de sassa peli namak bakarade zabeli inter. Ama şu pek patlamak yeter adem çedo betsin. Հայաստանի մեջ գիտեք, ադապտաներ երբ գա, չեն դպել։ Ինչպես կսեն, կամխեցի, ամխեցի պեր։ Ուրեմն, 1898-ին իր բարեկամները մեկը, որը կոչվեր Միքայել Գյուրջյա, Միքայել Գյուրջյա, Գյուրջյա, Գյուրջի, չէ, Գյուրջյա։ Միքայել Գյուրջյանը կարևոր է, կարևոր անուն մնե, որովհետև երկար նամակագրություն ունի Չրաքյանի հետ։ Եվ այդ նամակագրությունը հարյուրի ավելի նամակներ են, և բավական կարևոր տեղեկություններ ունի, մանավանդ Չրաքյանի քրական աշխատանքներու մասին։ Նույնիսկ Չրաքյան նամակներ ունի 20-30, որ գրել Գյուրջյանին, և որոնք գրել է կարելի ասել օրաքիրի մեջ։ Երբ ամեն օր գաղթեցնե և գխրգե, և այդ նամակները են քանի մահագը գրված են, և որ ինք սկսած է ներաշխար գրել։ Ուրեմն որոշ չափով կարևոր արխիվային նյութ է, դոկումենտացիոն մնի։ Ուրեմն Միքայել Գյուրջյանը 1898-ին ձիմ գրագրել Ալեքսանդրիա։ Եվ ուրեմն Չրաքյան գերտա Եգիպտոս, Եգիպտոսի մեջ բավական նկարչություն է, հավանաբար քիչ մը նկարչություն գրել ծախելու համար, տրանշայելու համար, ինչպես ասի անօգնե մեզի շատ բան չէ ասած, հետո հայրը կմեռնի այս բացակայության մատեն, և ինք ամիջապես կվերադառնա Գոլիս, և կսկսի գրել ներաշխարը, քիչ վերջ պիտի վերադառնա ներաշխար քիրքը, որ վերջացած է 1900-ին, շատ երկու դարվան։ Այդ նույն դարին կամուստանա Վերժինին հետ, այս իրենց սպիտակցի աղջիկում է, և Վերժինը քիրքի մեջ պիտի դառնա Իրենա, Իրենա միշտ անուններու խնդիր մգա, քիրքի մեջ գխոսվի Իրենա Իրենա։ Վերժինը կլա Իրենա։ Եվ ուրեմն այս շրջանին պիտի է սկսի իր, կանի որ այլևս ընտանիքի հայր է, զավակ ունան ունենա, ընտանիքի հայր է, պետք է ընտանիքը ապրեցնեն է, և կսպահի կնխավորապար ուսուցության։ Ուսուցության հաջախ երկարադեն Կիլիկիա, Կիլիկիո զանազան քաղաքներում մեջ ուսուցություն գնեն, և այդ ուսուցության այդ Կիլիկիո մեջ բնավության պատճառով հաջախ կճամփորդե արձագուտներու շրջանին, կճամփորդ, այսին ավելի գերտակբդույթներ կնեն Կիլիկիո զանազար շրջաններում, շրջաններում մեջ, և այդ մասին կպիտի գրե պաներ ստիկ արձակրություններ։ Ուրեմն ներաշխարը հրադարագվի 1906-ին, 1906-ին Բոլիս, այս հրադարագվ է քիրքը, չեմ գնարձեզ իշատ պաններ դալ, որով էդեր բավական վնասված պանն է, ուրեմն այս է ներաշխար, այս քիրքը ինձի եկած է ու իշպենգում է անգրատարան են, բայց ես չեմ գործած է, չաս որագը պան չէ, տացար չէ, ուրեմն
Kirko no bir vadze irusuz için reteos berberyanin berberyan sajoran katsadze reteos berberyanin se ar növer ir nachkin samen indra yet կարևոր այն է, որ նախապանումը գրե, քիրկը ունի, ինչ կորվսեն, նախապան, նախապան, քեսպաս ունի, և քրողն է Ռետեոս Բերբերյանը, որ իր ուսուցիչն է, և այդ նամագը հետաքրական է, որով հետ է երկար, բավական երկար նամակ մնե, որ կրված է սեպտեմբեր 1905-ին։ Այդ նամագին մեջ ինչի այլոց, օրինակը հիշադակը պատմեք իչմա դիրանին պատանությունը, թե որքան ուշին, խելացի և հետաքրքիր զղամն է, և նաև կխոսի քիրքին մասին, մանավան այնտեղ այն հարցերում մասին, որոնք կվերապերին պարաստեղծումին, պարաստեղծում պարերը ստեղծելու, որոնդև որինակ ինդրա շատ պարեր ստեղծած է։ Եվ ուրեմը այդ պարերում ստեղծումը որինակ, թամմը, կիտեք, հայրենի մեջ, հայրենի օրենքներեն դարպեր, օրենքներով, ուսենք, ուրիշ օրենքներով, գիտեք, որ մեր պեղուկ, մեր արևմտահայերենով տեսենք կեղտան, չէ, կեղտան, ասիք այս պարը շինված է, ինչպես որ տեսենք, հայերենի օրենքներով շինված չէ, պետք է լա կեղծածան, նա գերձածան, բայց ուրեմն ձն, գերձին ձն և ձամին ձպանը, երկուկը միացած են առանդ այլի, ինչ-որ հիչմը դարույնակ է, ուրեմն այս կրքին մեջ դիրան, չրակտիան շատ նմապաներ առած է, օրինակ ունի, նշանավոր մդանչ, ինչ կրնալա մդանչը։ Մդադանչություն։ Մդադանչություն։ Եվ նման լեզվագան պաներ, որոնց մասին ինքը բիդի խոսի անշուչ, որդել ինքը նպան ունի այսպես պարձանտեսներ ունելու։ Կամ մովալիզ, ինչպես որ պանը բիդի են հետակային, ջոյսը, մովալիզ մեր ասան, երկու պար, մովալիզ կսեն եվ որ երկու պարը իրանք պատծում են, երկ, որնա չրատյան ադիկա բիդի ինե, երկու պարը կապոք պարերում նմանությունները լուզելով, և ուրեմն անով, ադով շմորիվ գայտնվի արմատները կորություն ունեն, բայց այս ձևը, որդակ գերձամի մդանչի և այլն ինձ ձևը հայերենի պարագերդագան ասկսնուկտեղում չի ել էլ։ Մի այդե ասի պարաստեղդագան ձև մն է ստեղծելու ուրիշ լեզումը։ Ուրիշ լեզումը լեզվի մանավան իր գիտությունը ինչ կվերապերի պույսերու բիո պաներում պնության մեջ, ծաղերու, ծաղիքներու, պնության, կարերու, այս պոլոր, պոլորի մասին մասնավոր հետաքրքրություն մողներ։ Եվ անոնք անշուրդ հաջախ կիրկին մեջ վրանսերեն բարեր գանդիրիք։ Այսիքը պագակիցի մեջ կկործած է պարմը, հետո պագակիցի մեջ կսեք վարա, որմ է, ընգերության մեկ սեպ հաղթը, սեպ աղթը, ինչ է, սեպագանության աղթը, սեպ աղթը, կամ անդեմիկ, որնակ կսեպ, ընգերության մեկ պնագային խոտությու
parma je por tërzatë, hargë dhe sardë, kodë të nëllu franserën dhe të mënd, abredje, pan, abreshet se po. Në tërë toho, kaj pes, ora kaj tërë bada mënd, jergu për të të iragu mënd. Kaj pes, orinak, ezoterik, nëse që, këse nërë gronaim. Nërë gronaim. Ezo, ekson, hajarazine, urëmën aspes, shadam kam, urëmën Ruso, urëmën gëse, zërbë, ajna dhe nëjnë beshë, që Tolstoj hon gërtar haknil i gjerra korci bëllusë. Svit krakit dëllar hon, Cervantes dara, Ruso, ëskesti larer dëshiner, larerin kovin të razë lase. Urëmën, Nesnek bërë, ura kution, ajsan kam Montesquieu hoviz gëlla, iz Burns mëshak, u rëbun hatakot, Svendenborg i për hanaket gertarën. Ajpes, përta vetë asit se zi gudëm mësel, bërë transferenë, nisht nërgaj, ir lezvin meq, jek bërë betke, kërë në tërtojnë pacadre, parmo bërë qapazan teknik, pamunin, nëshana gudhjumunin, jek bërë pararani meqe, Orna je por gëse pënagajin, por je me pararanin me qiga, ka pënagë, ka pënagajin e qiga. Anges for ajs parer, horin e lu, ustek dhe lu, por të baske gaz me panasterzutian. Inke arten gëse parasterzuma, panasterzutian, panasterzutian, panasterzuma, panasterzutune. Arten para terzum, pana terzum. Kidek vor, pan, par, para panen nuk arten. Par in armadë, pan ne. Vremen, nëjn armadin, armadë gamat gamat, u ish gjyher dhe batse. Vremen, hadaj nëjn vetsin, gërë darage ajs nera shkarë, vore zarmanali gërbo, sonsyren kanfni, pëzdik panerov. Pusen për inknalar, këse o qënë qënë për popëtjume uzatëze, je betke për dhe ajdalde, sultan ham dikra kënëtjuna, maravat ajskan jergar kirk, hava na fa të zhvarutjume për dhjumënar të kërru, je me unin kirkinës të spërë, osmaneren, mana, ardona kire, ajspe. Jesus van der Rechen kjer gartal, urëmën para perenin, këta pera dhe ne. Urëmën, këtë pi, jem on shusht araqin oren qëp me dhahmu këhme. Me dhahmu këhme, pazmativ o të fatne lujtë këtë esnen, a e sëm kam indra ink o të fatë këkëre, patasxan ir këndatatne rujtë. Եվ այդ հոտվածաշարկը գգոչվի ներաշխարը իր հեղինագեն տիտված, ներաշխարը վու, ուրեմն, իր հեղինագեն տիտված. Ուրեմն, ավասիկ նոր դիսպոզիտիվմը, եվ որով էր ներաշխարը իր հեղինագեն տիտվածը, ըստորակրած է ոչ թե ինդրան, այլ չրակյանը։ Ուրեմն, չրակյանը կստորակրե այսան կրությունը, ինդրան կկրել կիրկը։ Ինդրան հեղինակն է, չրակյանը կիչմա անոր պացագրող, ուրեմն, երկուշի դարում է Կրագանության, բարտնության մեջ ասանք երեմութներ կինչ է, պեցկան ուշ կրագանություն դրվում է։ Ուրեմն, այս աղմուգին, որով մեկ որ է նույսը չրակյան զտարնա օրիժինալմը, որ հայոց լեզուն այսպես կճարճար է, մարավան կիրնալ, կիրկնալ, կրված է արձակ ձևով, պայտ մեջը պատմություն չի դա։ Ուրեմն,
այդ թվականին ներաշխարը իսկապես երևույթ մնա ոչ միայն հայ քաղաքական մեջ, այլ միջազգային քաղաքական մեջ, որ արցագով առանց պատումի քիչ քիչ կարելի է գտնել։ Եմ ուրեմն ինք մոդել չունի, որ ասեմ, որ ներաշխարը ասել է գացել։ Ներաշխարը ծնած է անշուշտ արցախանասերության ավանդությունը դա, բայց չենք կնարսենք, որ ներաշխարին աղբյուրները մեկը այս է։ Ուրեմն, սե դա պոեզի ըն պրոզ։ Այո, այո, ազատ արտակ բանաձևություն, արտակ բանաձևություն։ Եվ չկա գարաժ։ Արտակ 200-ից։ Ոչ թե, գիտեք, արտակ բանաձևությունները ծորա բար։ Որտեղ եթե ունենք Բոդլեր, ամենաերկար երկրորդը չէ։ Մարգմենա արտակ բանաձևություն։ Անգեբեր Չովանյանը արտակ բանաձևություն ներկրած է հայերենով, բայց բոլորը գարաժ։ Որտեղ անոնց մոտ բանա այս շրջանի ինչ որ դեսեն սիմվոլիստ է, պոստսիմվոլիստներ մոտ արձակը երկար տավալչուն։ Միջտը ինդրան անուսմե է, որ արձակը գնդրե ազակ, արձակ բանասեղությունը գնդրե երկար կրության համար, ինչպես ասի ավելի կան 250-ից, մոտավորապես 246-ից, 250-ից, ինչ որ դրան գցել սխրանք մնե, սխրանք մնե, որ 251-ից առանց պատմություն վարձնելու կրել քիչմա անսովոր բան մնե, մանավանդ մտածեցեք հայ քրագանություն այնավետ։ Ես նկատիչ եմ առնել արևելյան քրագանությունը, որ այդ թվականին Թավրան Խերջուկ վիճակի մեջ էր։ Արևմտահայ քրագանության մեջ նման փորձ չէր եղած։ Ուրեմն երևույթը բավական մտածել ուտա։ Ուրեմն 11-ին, ուրեմն ասկե վերջ 1908-ին պիտի հրատարակե այս անգամ Նոջաստանը։ Նոջաստան ուրեմն ական մելալով կրեն ներ աշխար երկրորդ կինում են Նոջաստան, Նոջաստան ուրեմն Նոջիներու դեղը չէ, հայերենով դեսեն Նոջին, Սիպխե, Նոջին, Շոջին ուրեմն լեպա, Նոջին Սիպխե։ Ուրեմն Նոջաստանը ճիշտ հագարակն է քանին ներաշխարին։ Նախ փակագիծով ասեմ, որ ներաշխար փարը ինդրան ստեղծած է։ Իրեն կբարտին։ Եվ ինք ոչ միայն ներաշխարը կստեղծած, այլ դեպի արդաշխար։ Արդաշխար ինչ ասել է։ Դուրսի մոդեքտերիա։ Ուրեմն ունի փարը գերվելու այնպեսի մեծ գաղություն, որ երկրով մարդ կապշի, մանավանդվոր անգամը, որ ներաշխար անունը ստեղծեց, ինքը կստեղծեց անորդականը, չէ, ներաշխարային։ Եվ այդպես, եվ ուրեմ, այդ թյուրությունը ունի արձագի մեջ, հիմա, հազային այդ ութին, կգրե այս գրադարակ է Նոջաստանը, Նոջաստանը ճիշտ հագարակն է ինձի ներաշխարին։ Նախ Նոջաստանի մեջ կա 40-ատ հնչյա, սոնետ, 40 սոնետ։ Եվ այս հնչյակները անշուշտ 40, չուկա։ Հոչ կորդը պիրամիդալ գարուցված ունի, ինքը չէ սերատիդա, բայ պիրամիդալ գարուցված ունի։ Եվ ամեն մեկ սոնը ունի 14-տով անշուշտ, չէ։ Սերմը որ շատ խիստ սերմն է, միշտ էր ներաշխարը ընդհանրակ ազատության պանն է։ Ուրեմն մեկ արձագեն
անցնելը չափազոյի է խիստ ծեւին մտածելիք նույնա ինչու այս միտքը մեգը մյուսը այսքան կանցնի կարծես թե դիպոլը աշխարհ կարծես թե ցենկա այնալի չի դերանի ներողություն ես հաղում շունի բացադրելու պարտոտ նգարակիրները կսեմ կարծես թե Երկու քվեդները արծագի եւ փանաստությունը եւ հետաքրական այն է որ Ռոջաստանի մեջ ինդրա գնդրը ամենաթշվար չափեր ամենաթշվար չափեր հայերենի մեջ ինքնն է որ կմտցնե 5-7 չափը կամ 7-5 չափը որոնք իսկապես չափազան քիչ կորձածված են եւ ադորամատ ամեն անգամ Sonet, այսինքն փնջյագին, կտեսնես։ Հիմա մի դիցեմ, կամաց։ Սովորքն ինդերտնելու։ Գիտեմ, ադիգա ինձի բան գնի, ինչպես տեսեն հոտոշերը, որ գերտան։ Որբեսի հաստնա, պետք է որ գտնվի։ Ուրեմն չափերը, դժվար չափերը, չէ՞, 7-ին կամ 5-7-ը։ Այս չափերը քրետը միայն ինքը կործածած է։ Երբ որովհետև ասում նոր է, ամեն անգամ ծորեթին վերը գտնե չափը։ Հինգ յոթը։ Յոթը։ Գամ, երբ որ օրինակ նորմալ չափ մնա, չսե։ Օրինակ, եկ, հայց, երբ որ ասովոր է, կսե։ Եվ գա օրնակ ուրիշ 7-5 այս չափերը երկու հիմա սովորաբար կրնան է կդան գնա 6-6 օրը 7-5-7 դեռ 12 չէ ըստ 12-ն մենք կրնանք պաշնել 1-2-3-4 1-2-3-4 3 անգամ 4 բայց կրնան գնա 4 անգամ 3 չէ ուրիշ Ալեքսանդրա Վեց-վեց։ Հայերենի մեջ այդ վեց-վեցը դժվար գործածող չափն է, բայց կա ուրիշ չափ, ասում, դժվար է գտնել, բացի անհավասար չափերը, որ դեն 7-5-ը անհավասար է, չէ՞։ Բան մը գստեմ ձեր, դեզեկիլիբրը մը գստեմ ձեր, 5-7-ն ամ, հետևաբար, երբ որ ինքը գտնե 7-5, ինչպես կարտարացի 7-5-ը։ Ամեն բանը, ասիկա ուրեմն գսե ով սեվապեց նոջինը քերեզմանոցի։ Ուրեմն, ով սեվապեց 4 նոջինը 3 7 քերեզմանոցի։ Ուրեմն եղա 4 3 5 4-ը եկել դա 7-ը 5-ը արդեն։ Ուրեմն այսպես չափերը Աշուշ կստեղծեն տեսակ մը անհամքի փառացելություն, որը կարծեք թե միշտ մեզ մեր միտքը դպահե գետանի կամ քանքարե պետք է ասել։ Եվ երբեք, երբ որ գարտանք այդ փառացելությունները, քիչ անգամ մենք գնանք մտածել, որ ինչ կղեցիկ է, չէ՞, կամ մենք մեզ կսկսանք հատ քիչ մա ոչ այլ միշտ խանքարի չպա մոլա եւ իգուզած է դարձա մալատե երբեք ընթերցողը պիչը կնանա եւ կնանալու լավակույն ձևը միշտ դիտ մա կտնեմ եւ միշտ 5-7-ը 7-5-ը նույնիսկ եթե ուշադրություն ունես Ագարչը կերտա ծանոթ չափերուն։ Եթե ծանոթ չափերը կփնտրես, որ չես գտնել, ուրեմն այս խաղը, խաղը կամ խաղը ցանկ, գստեղծե ան անկստություն մը։ Է հակիետուդ մը։ Հակիետուդ չէ, հակիետուդ մը, ան հանդարտություն մը։ Բավարար դա գանկետնը։ Ուրեմն հիմա դասը մեգեն աս դասեն դասնագին վերջը իր մեջ կհայտնվի սպիրիտիզմի եսակմո սպիրիտիզմի եւ այդ
mut ich weiß es denn kapnik du tun der um han der besagt mir da kap tun jem roman das na megin ge kre hayt nu tun antrascharen i think revelation de l'au-delà jem on d'accord dit on gona spiritisme he de portare negner che de cor gem ze imec Ferrando che sta, no, non fai no, un pochino che da un cedino. Per Vittor Rigolato, poi loro parlano di salute, c'è un vero, c'è un ciacco parlano di salute, non è Vittor Rigolato, Adam, un sovor, vigiatnere, un cammesi, un rama, hai tenuto un altro asciare, ara cinne shanne, vor, tasto me ginte qua, vor, Indra, Cerakian, այլևս քրագանությամբ չի պատասխանվիր, այլ թերևս ուտելուչվա։ 14-ն, 18-ը, 14-ին ինքը գգարջեն պանակ, Օսմանյան պանակի մեջ, բայց քանի որ ինքը գմերժ է ձենք գրել, իրեն դան թարգմանիչի կորցում։ Եվ պետք է ասել, որ այդ շրջանին կամաց կամաց կսկսի թարնալ շապատաբախ, շապատաբախը ինչ ու էգլիզ դույց էտ եմ ժող, ասե չէ շապատաբախ ու ժող, էգլիզ դույց էտ եմ ժող, ուրեման, եմ ուրեման կսկսի կարոզիչի տեր կատարել, կարոզիչի տեր կատարել և այնքան բոր տասնինին Եհովա ջիլ կմերժեն եգեղեցին և պոլոր եգեղեցին բարկավետությունը։ Եվ ուրեմ ինք կարոզիչ է բոլից և պաստորեն կմերժե կրագանությունը։ Օրինակ Կոստանց Արյանը կպատմ է, թե ինք բոլից անգամմա կացած է մտի գնելու իրան չորակյանի մեկ պանա, մեկ դունիմը մեջ տեղ ունեն այն, չէ այդ պաները, որ ինքը կկարոզեր առասարակ պավագան մեկ տիվով գիներ դվային, և Կոստանց Դարյանը գմոտենա, գսե կրագանությունը ինչ է, անալ գպատասխան է, որ հոգի պասին մտաց է, հոգի պասին մտաց է, պանը դիրանը չրակյանը, չրակյանը այս տվագանին կնանգսել, որ արդեն 1913 են վեր կրետեպան մջե կրած, իրմեն մեզի հասած են կալի մնամակներ այս վերջին շրջանին, որ ուղված է գիներում, որոնք ուզեն տարձի պերել, պերել այն հավատքին, որ իրում է այլևը։ Կսան մեկին կմեկնի կոնյակ, գիտեք կսան մեկին վտանկավոր տվագան է, որոդեր պանին կեմալիսները մեկ կողմ է, և նաև ինչպես որ եվրոպական ուժերը բոլիսն է, այդ վտանկավոր տվագանին գետա կոնյակ, կարոզության ման։ Դեռ ուշ չկաննար։ Չեմ գիտեր։ Ուրեմն այնտեղ կոնյան ցերտական իբր ծանձան պամեր լրդես կամ մեկը, որ գիլիգիո մեջ խրովություններ կհայրդստենց է, ֆոտոդոդրուվը։ Եվ զինքը կարծորեն տեպի դիկրանը գերտ։ Մինալի չէ ճամպան, կարի որ ուրիշ հայեր ալգան այդպես, որոնք դիկրանը գերտ կդարվին, անոնց է ուրեման կերտա ավելի կան 1000 կիլոմետր կկալե, եվ ճամպան կբերնի։
that who needs hazaylar kesammek. Ase çırak yani darovinak yanke. Aşuş minçay inka izabadı yer ilkina panratzer, tıkatzer. Gine tıkatzer, zabagnan tıkatzer. Darvaz է ուրաման միայն իր հավատքի, իր հոգի բրդության։ Տեսակմա ճագադախիրը չէ, դարոլինատ և անսով կրողմը ոսկիս պնգարիչան, որ շատ լավ ոժդված է, երկու խիրք է և շատ մով հոտվածի սրել է վերջ, մեկ անգամ է կլկե կրագանությունը և ինքսին ու դա կրոնքին։ Ասի քիչվադահով երեգույթ մնենք կոն է մեր մեջ։ Իշկրադան, որդեր իր թատրին կրելը ամենեն հատկանշագանն է։ Մեկ անգամ է և այն դպավորությունը գծըք է, որ ինք կրադանության մեջ կպնդրե պացարծակ անգամ որ դեսավ, որ քրագանության մեջ ճշմարտությունը չէ նպատակը, այլ քերեցկությունը, և ինքն է որ գսե, ավաղ գսե ճշմարտությունը գա այնտեղ, ոչ թե, քերեցկությունը գա գսե, էլ ասե թե գնավոթե, էնոր լավերտե։ Ուրեմն իր մտքի մեջ կհագատությունը ճշմարտությունը և քերեցկությունը, սկիզբը տարված է քերեցկությամբ, և կնկատեք, որ քերեցկությունը չի դա մի ճշմարտության, այն ամեն հետաքրքիրը է։ Այս պատասխանատվությունը, ուրիշ պատասխանատվություններ ալգերմանը լա, բայց իր տեքստին մեջ ասիգա չափազանց շատ զորավոր գերբով կա։ Չրաքյան Ինդրան ունի դա գպնդրե պացարցակը, պացարցակ լապսունը, լապսունը, պաց արցակ, սե լոր մեն հումը, պաց արցակ, այս մապարը մոգրուպոզ է մնե, չէ, պաց և արցակ, արցակ լիվ, պաց լիվ, արցակել, լոմսեջ, պաց ու վեր, ուրեմ, պացարցակին պնդրդուկը քրագանության մեջ կհասնին այնտեղ, ուր քրոր կնկատես, ու քրագանությունը պացարցակին տեղը չէ։ Քրագանությունը այնտեղն է, ուր գան բարդկերն է։ Եվ ինքը իր նգարիչ ադոր փորձարությունը նրած էր, չէ, բարդկերը սահմանակոր թամմն է, սահման ունի։ Եվ ուրեմն բարդկեր, որ իրքոր նարեգացին դսեր աստուծո համար, թուն անբատկեր բատկեր, թուն անշրջակից բատկեր է աստուծո համար, չէ, որ դեր պացարցակը շահման չի բնարդում, եթե ունենա արդեն պացարցակ չէ, ուրեմն մինչտե քրագանությունը այն դեղն է ու բատկեր դա, այսինքն շահման դա, և այն միտքը, որ գպնդրե պատկերին մեջ անսահմանը, անիգար գրնա միշտ խուսապտկան մուսախապտիլ, եթե գգարձ է, որ պատկերը իրեն գրնադալ անսահմանը, և արդեն ապորդ պարադոքսները մեն է, չէ, և եգրեցվով մեջ ալգա, ինչպես պատկերով մենք գրնանք պացարցակը դա, չէ, օրինակ, այն նշանավոր անոսիասյոնները դան, չէ, իդարագան տվրոցի, եվ որ պանա Մարյամյան նստած է բարդեզին մեր, պրեշտարը գմոդելա, երկուքին միջև ասանք միշտ սույն մգա, միշտ երկու եսպասները պաշնոված է, որ է մեկ եսպա, մեկ հատը մարդկային եսպա ճանակայք մը գղրգել, որ կհասնի մինչը Մարյամին վրա։ Ուրեմն այդ պանը այդ սուրպոքին, պացարցակին,
Nishanne. Je počte horta nishanne. Nishanne, borov. Çpeske sen gırna kuşa gel. Vor, kuşpa mıga. Բայց ինչ որ մենք տեսնենք բաստանի մեջ ամենքը կպատկանի բաթկերի դրամապատմությանը ամեն բան բաթկերի մեջ հստակ որոշվում մնա բայց բաթկերը գերակրը ուրիշ իրադարձություն մնա որը անսահման անսահմանն է եւ դժվար է ասել որ աբեդումին ու մեջ դա ֆրանջելիկոն քանի ազրացտ է ֆրանջելիկոյի բաթկերներ աբեդումներու մեջ անսահմանը գա, անսահմանը գա սուգժենետ ձևով, սուրպոքին ներկայությամբ գա հրեշտագին, հրեշտագին ներկայությամբ, արդեն հրեշտակները պակ դեֆինիսյոն ինչպես կսեն, տեսանելի չեն, հույն չունեին, բայց նկարչության մեջ հրեշտակները հույն ֆորմ կստանան եւ չափ կստանան, հաջող մարդյանի հասակով, չէ՞։ Որը ապոչ աբեդումները այս պրոբլեմը ունին, ինչպես դեսանելի դարձնել անդեսանելին։ Ուրեմն պանին Չարաքյանի խնդիրն այս է, ինչպես հասնել, ինչ որ գսել ինքը անունին, անեզրին, անեզրը սերը անդոսահման չունի, իմոսյոն չունի, և գա բացարձակին։ Որում երբեն աստված, աստուծո անունը, աստվածը է։ Եթե գուզեք առնենք, ուրեմ ինքը կրքինը սկիս կգա, ինչպես ասի, ներ աշխարգի ասի, նոր ճաղտանի չապի։ Իդի առնենք ներ աշխարգը, որին ու սկիսը, ինչպես ասի, գա ամերեն առաջ, Ռեթեոս Բերբերյանի նախապան խոսքը։ Հալոր վրայեն դիանցին, կարի որ անգատ կիրքին մաս չի գատում։ Անգե վերջ, ուրեմը իրան Չարաքյան կրած է ծանոթություն, այն պանը։ Եթե գուզեք աչք մրել ենք ծանոթության, կարի որ ասիտա։ Ամեն բարակայից ամենեն առաջ ընտանում իդողությումը պոտի եմեն, իրը Չարաքյանի մոտ պամ մեկ չի գա, որ լա բադահագան։ Բադահագան։ Պաղազախ։ Պաղազախ։ Ամեն ինչ մտածված է։ Եվ ուրեմն միշտ ուշադիր պետք է լան, որ ասսոր նշանակությունը ինչը։ Քանի որ ինք կրող մնե, որ գմտածե իր քիրքը քիրքը։ Եվ իր քրածին մասին, որտեղ գա ինչպես ասի, Ինդրան, եվ գա Չարաքյանը, որը գնաց պաշմեր իպր քրողը և քողը մտածողը։ Դրանք այս երկուքին հարաբերությունները նաև այս դիսպոզիտիվը երկու մտածելու գերբերը, որոնք թրված են քովքովի։ Ուրեմն առնենք այս ծանոթությունը, որ կտորացրած է Չարաքյան։ Եվ հետաքրքրական է, ասի, քանի որ ասի գեղեցկություններ ու դար քիքի մասին։ Եվ ամենը լավ ձևերը մեկն է քիքի մեջ ուտնել։ Այս քիքը կրվիլը սկսած է 1858-ին և ավարտած 1900-ին։ Երանի թե մեր փոր քրողներ ասան բաներ քրած են։ Որը դե ֆտակտերի գտուններ ունենային, թե երբ սկսվեր է, երբ կտակը մեր սեջ, ասի սեջ չէ, որ ամեն բան դեն։ Կամ գհավանա։ Բարձրաբես չէ, նավակները ու չալ։ Նավակները, այսինքն այս տեղեկությունները հաստատվին իր գրջանին ուղված նամակները, որտեղ ոնա կխոսի մեր քաղաքի մասին։ Նույնիսկ այդ նամակներում մեջ կա գսել հիմա վերջացուցի մեր աշխարհը եւ անոր վրա տվի հնդիկ աստվածին անունը, որ զարմանալի անդրադարով դիրանին գավաբանացան է, չէ՞, դիրան, ինդրա, եւ անոր անունը գտնել,
e dell'opera, als երեգույթը միայն ֆանտազի մը կրովին այլ նշանակություն ունեցող բան մնա ես ուզում որ ասիկա հասկնա որ հաջող հինդրայքի քերը դողներ անգամ ասոր կարևորություն չեն դար երբեմն գսեմ որ չրաքյանը ասած է ոչ մեկ ինդրան եմ ու չրաքյանը ամենակամ պետք է ասել որ ոչ ինչ որը այս քրքին մյութերը Արդնված են կնխաբորապար հեղինակին երիտասարդության այն փոքր մասեն, որ 1854-ը մինչև 1859-ը գտեվ է, ուրեմն 5 տարվա երիտասարդության այդ շրջանը, երբ որում մեջ էինք, հեղինակը ունեցած է քիչ շատ դիվային ու ըսկացումներով հոծ կյանքը։ Il a eu une vie haute, une vie intense, pleine. Ou vraiment, est-ce qu'à son héros, vibaïn gyak, romanesque, pour dire que qui mechka, l'équipe d'Orchamp pour tout une, ga id irena inhet, siro, pas tout une. Հետո գա ճամփորդությունը երկար սեպտոբու եզերքին։ Ասալ, ուրեմն քիրքի մեջ կան երկու մեծ ճամփորդություններ։ Եվ ուրեմն ինչ որ դսե վիբային, դսե չորան բայման ինքը վիբային է փալեր կրա, թե պես վիբայնը դխաբոր ապա կը վերապրեվի իրենայի հետ իր սիրեի սիրանության։ Եվ չմորնամ ասելու, իր եւ իր գնոջ եւ որ նշանած էին վերջինի միջև նամակատություն մտա։ Նամակատությունը որ դպված է եւ որը ինչպես կսեն փոցանուտ, փոցանուտ նամակատություն մնե, փոցանուտ, ֆլամե, ով ֆլամե եւ որ մեջ ինդրա կհայտնվի Չրափյան կհայտնվի իբր գիտեք ինչ է, երբ որ մարդիկ իրենց սիրային սկացումները երկար կպացատրեն, ծարմալի է, մենք հիմա մեր աշխարհին մեջ առան պաներ կոսմոշում ինը տարավիր, տելեկոն է գյան մեյլ են, երկու պարող հատ, հատ, տաստին է ռողթարում կացությունը դարպեր է, և ուրամը այս դամագատության մեջ ինդրան գերևի իպր մեծ սիրահարմը, Եվ աշուտ իր գնոջ իր սիրահարին միշտ նշանանձին, իրի միշտ պաներն է, ինչպես կսեն, որ պավագանցին չի սիրեր, գիտեք ասի նոր, սիրահարներում նորմալ պանն է, վիճապանություն է, թիմ, թուն վիճապ չես սիրեր, ասանքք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  այդ դիվայինի այս տեսակի պանի մը գերտա։ Իմա կիտեք ինչ է հայքրողներում մեջ ալսանք պաներ գան։ Բե չէ մտա ձել, որ հայքրողները սուրպ են։ Ասանք մատմությունը ամեն դեղ գան։ Եվ ինդրայի բարական չապազան թայտնի է։ Հետևաբար, այս երգին թերությանց մեկ մասը, թերությանց, ժենքիպտատի թերություն։ Les défauts. Vera Crélie est attribuable. Perinagin a une dalki, ou il kirkin luther la scat, si elle kirkin a raoxanon. I think a dalika, c'est pas ça vrai, kirkin territunue. Alt territunk a l'an les vagan en tepuntunner, que quel soit, ses défauts. Quelle soit des audaces, en particulier les vagues linguistiques, de langue, mettent en dérive gamonassante, tantôt en dérive. Hors situation, inutile. Yevgamonassante, c'est l'air. En dehors des langues. Pour l'intérêt. Orecner important, qui transgresse les lois.
բացադրության խրտմությունն է, դե խրտմությունը ցել է complication complication difficulté d'explication comme hermétisme de bavoroutian tsapazantsutyun exagération des impressions garevore de bavoroutyun par vote de bavoroutyuna garevamne himnagan severen megne ashkharudan որ ընդրայի մոտ կա ոչ միայն դեսնելը, այլ դպավոր վիլը, ինչպես որ մենք օրինակ հայերենով ըմպրեսիոնիստներում գսեն դպավոր բաշտ։ Որով այս դպավորություն բարը պետք է տեղավորենք ժամանակի մտահոգություններում մեջ, իբր աշխարը տեսնելու և անգե առնվելու գերպմը։ Հետո դա իմաստասիրական անորոշություններ, անորոշություններ դե պրեցիզիոն, իմաստասիրական ֆիլոսոֆի եւ այլն։ Կարելի է զանոնք փխեցնել on peut les faire surgir expliquer un bas du cas de du fait que Perinade իր տեքին վիճակներում սաստ attention երկուսը չէ երկրորդ երկուածը գաունդերը սաստ սաստիկ ս ա ս դ պետք է կնա ուրեմն լոկտոր լոկտոր du fait des états intérieurs du fait de l'intensité des états intérieurs a été obligé հարգատրված է այդ օբլիժե հավադարին մնալանով դոխեստե ֆիդել ուզետա ինտերիոր եւ ուրեմն անոնց եւ ոչ միայն անոնց դիսկուսիոնը արտահայտել է դեքսպրիմե արտահայտել նոն սոլմոն լո դիսկուսիոնա լո էսենս դիսկուսիոնա այլ նաեւ անոնց կոյացման երևման ձևը հա ասենք ասիկա բան մնե ինչպես կսեն c'est une esthétique hein d'arriver à dire non seulement exprimer je pense que c'est gore anont discussion à arbahaidel ail nayev finalement que c'est ailev et aussi anont koyatsman yerevman vichag mais aussi leur manière d'apparaître et de se former koyatsman koyatsum c'est le leur le fait de devenir couramment yev yerevuma lo apparition la forme de yerevman yev koyatsman genitif datif avant koyatsman yerevman tsev te bazabes kich ma shpatutsadze ait vichakner peut-être il les a un peu gâté shpatsnel porzin gâté ջիշտ դիչելա թե չփածներուն ավար մենք բառը ճիշտ չունի դեթե գիլեզա օկաժոլե գաթե գաթե որ գաթե փանգա փոճացնել ֆրանսերեն գաթե ախար բերգը դանշանակ է միշտ շփածնելը կաժոլե դնաց դեթե գիլեզա օկաժոլե ինչ որ եթե խորին մուտակրողին անգողությանը սկի Si il fait, si tu penses à la sincérité de l'écrivain, Krovin Angeli, Pais, mais Kentatré suppose Nayer également, Angertutian Hatkutuner Hataro Anhamperutum, mais implique également, suppose également une impatience, Anhamperutum, une impatience qui Hatarel, altère, qui altère les hakutuneres, les spécificités, les traits spécifiques de sa sincérité. Et malavant, yesaganutium est surtout, yesaganutium, un égoïsme, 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 égoïsme,
Un égoïsme voir en gardoutune un entourage libre qui fait insupportable, qui fait de la sincérité quelque chose d'insupportable. Et c'est surtout la pensée qui est difficile. Երբ որ մեր ուսուցիչները մեզի պեսեն բաս կրեցեք, այսինքն սյուժե վեր կոմպլեմանտ, որով է դեմ երգան նախատասյուն կրեք, դժվար է, լոժիկ կենտարտրեք. Ուրաման ինդրայի մոտ այդ կեսագի հայերենը դժվար դիրապետելի հայերենը, բայց համակտաված կլա։ Բայց նա էր իմացն է, ինչպես կնա եսագանությունը խանգարել անդրադարձան։ Ուրեմն, երբ որ չափազանց շատ բան գնե, ուրեմն գսե, որ քիչ մա այդ վիճակները, երբ որ շատ վուզան խոնետ խոսուան, որ է կաժոլ է, դեղ մա գհայտնվի եսագանությունը, այսինքն, ինսինքի այնքան շատ ուշատիր գլաս, որ այլևս այդ անգերդությունը գետատրի անգերձլալ է բոլորովին կարսկնան, այսինք շպացնել իր հոգեկան վիճակները, շատ կարևորություն դար իր հոգեկան վիճակներում անոն խատարել է քիչմա։ Ասենք կավաբարմը, դրան դժվար կրողում է, գիտեք, ես ձեզի գնեմ, որ ամենեն դժվար հայերեն կրողում է։ Խոստովանին, որ ես չեմ բախտար, պատավ հետ կրնան գսել, որ չեն կասկնավ, չէ, կրնան գսել, որ չեն կասկնավ, բայց ինչում իր բախտար, կրնան կատար։ Որեմը, բերոնիշյալ ժամանագին առակելի են նաև, ասե տեպոք կոնա դիժա մոնքրունե, sont également référables à Raquel. Herinagin, inch, inch, carapartner, les nombreuses idées de l'auteur. Voronk, Hacho Anor, Chunin Ailebus, Ein Yelfemi, de Shira, qui, à ses yeux, Hacho Anor, Hachkin, Boril Hachkin, Ailebus, Chunin, Ein Yelfemi, qui n'ont plus leur poids, leur importance. Zor verakrazer alont, le poids qu'il leur avait attribué jadis. Terebes, nous une panne, petke medazen naïev vojin hamar. Probablement, il faut penser la même chose du style, vodjo. Kanibor vodjnal, car le style aussi, gerna, barakaegam, vijakneru, arjamia, karaparats, artunknelal. Kanibor vodjnal, karaparme. Ouraman, kanibor vodjnal, car le style, peut-être le résultat, artunknelal, Parakayagam vijakneru, Artuk ne l'a peut être le résultat des états Barakayagam circonstanciels, dus aux circonstances. Arjamia karaparat, le style peut être, ou vraiment, Artuk, le résultat. Arjamia karaparat, provisoire. Des idées provisoires. Car Vojnal Karaparme, car le style est une idée. Ah, c'est le symbole Indra Chorakiana, Teme
այն նախատասության, որ գարձեմ 18-րդ տարու մեկը ծածանուն եմ իրպես չի կարգոր, լստիլ ծելոն։ Որոյդ է իր այդ ոտվածին մետ, որ ներաշխարում հեղինակեն թիպատ, բյուֆոնի խոսկը ինքը գմերջ է, ուշցևով գարսկը։ Լստիլ ծելոն այդ պանը ինքը շատ չնդում իր, ուրեմն այստեղ ոչը կաղապար մնենք իրսել։ Բայց ինչ որ վստահորեն խոսելով, այս կրքին մեջ համեմատ ապար հասարակյած է հեղինակի ներկային, մեր սոքի անպաղլան ավեկասյոնց, այս կրքին մեջ համեմատ ապար հասարակյած է հեղինակի ներկային, սոքի է կոմնան համեմատ ապար proportionnellement, en gros, à ce livre, dans ce livre, au présent de l'auteur, à l'heure présente de l'auteur, en date, sans doute, car à part même, ce ne sont pas les idées, en bachar, ce ne sont Toutes de cette patrie sont corrigées par de nouvelles connaissances dans notre tunnel. Savoir que pour fin elle change ou que maintenant tu as vu les peuples c'est parfait. Aïe, pour que gagne Charnevatke, aïe, à celle qui est permanente, mais, pour que gagne Charnevatke, mais le caractère de l'esprit, de l'âme. Charnevatke. خرنوبات که سه کاراکتر ملانج دیده از پر دوکا ایت این فیزیولوژیان برو مرتما گزنوبات شد ما امران نره خرنوبات که ایت دوکا دونک لو می لو کاراکتر سپیریتوال ان تنور دراماتوچون نره لی دیسپوزیسیون جنرال կլխաբոր ճաշակները լեգու պրանսիպով ոգին լեսքի, ինչ որ վերջապես կզգաս մենք մաշկային ձանադանությունմը, սոքի անվանդկոն կոնպոզ ուն մաշկային ձանադանությունմը, ինչպես միտարկման է։ Une différenciation humaine, I think un individu. Basanzi, Asong ne va pas gailaïn, car ceci ne s'altère moi. Aïlaïli, c'est le profil du chemin, s'altérer. Aïlaïli, il y a pour moi que 5 pommes, il y a un thème que Aïlaïli est saf. Որը սերիկ իլա շանջետ կուլար։ Եվ ուրեմ միշտել, այստեղ պարը կործածած է իր իմ բուն իմ աստով, որ է տողվին, պուխել, խատարել։ Այս բատճարով է որ, սե պոկուա, գարելի է այսօր, սե պոկուա, գարելի է այսօր հրադարագում Il est possible, donc est possible aujourd'hui la publication d'une œuvre de jeunesse écrite il y a 5-6 ans. Volume inch inch yerebuterum, herinage naïe aïlebus, aïnat d'argo vorobilinaïe, bachajakunerum hamad, ajam lekbat hanabout irerum. Zorik genat meç araçın akam kordazazında. Okel il aurait regardé comme à des objets avec un regard. Non, alors, bunun inç inç yere bütnerun.
des aspects, dont certains aspects, il regarde certains aspects de ces phénomènes avec un regard. Einat Margot, d'un regard, un regard qu'il aurait, un regard Borob Dinaïe, Artak Borob Dinaïe, ça c'est compliqué, Tarkmanel ou Maman. Il aurait regardé. Oui, un regard qu'il aurait jeté ou il aurait envoyé, tu verras. Jeté, qu'il aurait eu, un regard qu'il aurait eu, envers ou la main. Bachadjek Kuinevun Hamas, Ajan de Kvat, il a vote, il est vous. Le regard qu'il aurait eu pour les meilleurs, Bachadjek Kuin, pour les plus convenables, pour les plus convenables, des objets antiques mais abandonnés. I think, c'est vous d'abord, Inc. Այս պիճակներում երբեմ ընդենայի այնպես ինչպես որ հին արարգաներում, որոնք լքված են, և որոնք ծանտեմ ինքը դեսակմը որոշ էր աբորմայված ունի, և զոր կիլող է ուտիլիզել պուր ուն վա դանսադի, առաջին կիլող է իր գենած մեջ, գենած դանսադի, une première fois. Il y a une anti-louine, une anti-louine, je sais le, anti-aline. Anti-aline. Génitif du corps. Pour un, il y a une anti-louine, hostovalutuna, et que, hostovalutuna, la confession, la confession du passé, il y a une anti-louine, un dantunal gakilen, et peut-être, l'ancienne familiarité, familiarité, un danotune empêche maintenant d'effacer. I think, canibor hima ink irnamara donc un daniel, a dit Jacques Murray. Canibor a donc voros chapoma antialin hotovanotune. Et avant de s'en faire ink un etzadze, un galpana vor araganer vor un naibatske vor une vor gernan une malmen. Մեզի մեր առաջին գործածած առարգաներուն ավտեր, գիտեք, ծերդունին մեջ դու առարգաներ գնակ ունենալ, որոնց ավտեր ընդանությանս պամմովնիք, եվ չեք ուզեր նետել, ծեր աչկա ադոնց բաշրված է, իմ ուրեմ արդի գալ կիշտ է շատ կբահեք, թրողնալ այդ գիտեք ասիկա ամբողջը ստելու համար, որ ինքը պոլորվի համացայն չէ, ահիմա այն պոլոր կրված պաներն են, որ այն պոլոր երևույթներուն որոց մեն ինք կխոսի, որոշ հերավորությումը առած է, աս կրնան պաներն էր, այսպես կ la conscience qui n'a tout une herinagin de l'auteur Pacharapano qui donne les raisons de ses défauts Pabagan Kravagan Maderna Allal et Daka Yerkeru la Boutia. C'est pas littéraire, c'est. Kravagan, ça veut dire gage. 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 Est-ce que Kravagan, imaginons, est-ce que la, cette confession ici, cette conscience qui explique les choses, est-ce que cela est un gage suffisant, Kravagan, corrigé, Kravagan, est-ce que ça peut être un gage suffisant pour le l'avutianamar, pour Ինչ պես կի տակ մանենք, հետակա երկերում լավության։ Ինդրա վստահ չէ այդ մասին, ինդրա նեպասում։
Տերևս Տերևս պետք ինչ որ ինքը դա իքի մը վերակրելով ժամանակավոր դարձե պետք սոքիլ սոքը լուի իլ attribuant à un ange, il considère, il croit que c'est provisoire, temporaire, peut-être que c'est devagan là, que c'est permanent, durable. Mais la période de la étant entrée, Kharnovatsky, ou Negarakrin, est entrée à son. À son caractère. Alors, il y a Kharnovatskaya et Negarakira. Negarakira. Caractère. Kharnovatskaya. Alors, Kharnovatskaya, c'est idiosyncrasie. À quoi? Idiosyncrasie. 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 Ես ուրի այդ բարերը կամ դա ժամանակը կորցած պայները դաֆեր քարտը նկարակիր նկարակիրը սե le trait extérieur d'un personnage mais c'est pas son portrait d'accord c'est les traits principaux mais Kharnovatskaya c'est le mélange des divers composants de la personnalité. Voilà, il y a beaucoup de temps à faire. Et que Rostovani mort, et que Rostovani mort, qui t'en campe à ce temps-là? Il y a un champ à ce temps-là, c'est-à-dire, Kharnovatskaya, Negarakira, Tchèque. Gambus Gourmet, ou de l'autre côté, Koutse, Aïk, Bagasoussian, Partsouma. Alors, Այս բագասության պարծումը, պարծումը ինչ է ասկա։ Լիլիվասյոն, նո, պարծումը գնանք ես էտ սուպրեսյոն, սուպրեսյոն, պարծել վերդանիլը կրնեք, վերդանիլը, էլիվասյոն, բայց գնան նշանակ էլ նա եվ վերծնել, վերծնել, չնչել իմ աստով, նենք, ou le dépassement, le dépassement de ces manques, bagasoutien, gareli la inch hatoutien nevasement. Donc, peut être, partout, sera peut-être possible grâce à la diminution de certains propriété, hatutia, spécificité. I think that's a buzzer, bon, terebus, ice, bagasotuner, gechonchovin, yete, inch, urish, hatutuner, nevazil. Nevazil, réduire, réduction. Այս կետերը, ոս անցեր պակրեցեք, սեպա այով, այս կետերը սետվան դջշտվին սղով պրսիզե կոմպլետմով, ինդրայի կրել է տացրելով միայն, կա ինդրա տեսվա տեսիր, կամ ու անոր մահվամպը, ու սասամորը, Zor inke am même pané avec Dencha, qu'il désire plus que tout autre chose. Dencha la mort. Marque Dencha. Dencha. Désiré. Vouloir. Pour un naïté, Tatril Kavele, Gam, Maha. Il y a beaucoup qui dans le cas, pas de ça. Il y a un chouste, et d'après la gamme, c'est qu'à voir, Indra, դագավին իր կիրկին առաջին հրադարանությապ արդեն կմտածեն չկրելու մասինը։ Եվ ուրեմն որոշ չապով մներ աշխարին ասկիտպը արդեն գա կարելիությունը չկրելուն։ Որ դե եվ որ գտարդրի կրել է, ասել է որ առարկը շատ կիրակից առարկն է։ Եվ ո
Ein kann atem mahvan hedakirkir. Si deja si kürüyor demo. Mi ankamayn ammento. C'est tout à fait macronien. Mi ankamayn. Ankamayn. Hayreno. Mi ammento sele. Bile. Baron Macronade de Segor. Tam da Gesego. Böyle de Gesego. Çünkü. Buraya indiren adam da çok şükür. Գներեք որ ադակ անակրոնիզմը գնեմ գոր այդ իշտայք որը այնքան արդեն մահվան հետաքրքիր ալա հետաքրքիրը պետք չէ միայն հասկանանք իր քյուրիոզիտե պետք է նոր մեջ տեսնենք ֆասինե ֆասինե նաև եթե գուզեք ասիկա հետաքրքրություն մնեն որը միայն իմացական չէ տա այլ գեր ունի իր մեջ համը որը անպայման անոր չի սկնան իրապետ է ֆասինացիոն ադոր գերտա ֆասինացիոն լոժիկ պա մջե սկնակ հետև ապար հետաքրքիրը այդ պետք է որտե ինչ է հետաքրքիրը արմադը հետ կրկրող կրկրել դե տրիշե գամ հողը կայքայել ուրեմն հետքի մը գեդեվեն գետալ ըսել է ուրեմն մահվան հետաքրքիր մի անգամ այն ամենտան կպախծա ճիշտ տադվիլ իլ սուենտ էտր ժուժե ճիշտ ճիշտ ավեք juste avec juste ça c'est juste valeur avec exact exactement il est bête qu'on est sur des et a besoin d'être aimé ah bah un texte qui est une vraie adapte bon on est chapazon logique en tas il y a des gens qui disent papa gam panere gam մեր ամբողջ տասի ժամանակով դրամատրիկցն դակտալով եւ բացակ մնելով ան փոքրուց մտած անոր մեջ իմա տեքստը այսպես կստացվի եւ մեջը գամ բաբական դարը թե իբր դերեկություն քիքին ժամանակի մասին թե քիքին դարի քրոհին դարի կը վորտիերեմտին կարևոր ինքն կգտնի քանի որ երդասարտության կորց մնե եւ ոչ թե հասուն դանկի կորց մնե բայց ինքը այդպես կխոսի այդ քիչն է անկամ այդ երդասարտի հաջողություններ չեն այլ մենքն ենք որ ինքդ տանի վերջ կորձը վերջացած որոշ հերաբուտը մտանն է եւ կորցը դեսնա քիչ մոտ ուսեն եւ անոր մաստիս քիչինը սկիզբը արդեն ուդա իր գեծածկը հետո բայց այն ոթված որ ինքը հետո քիքրը հերինա ուրեմն ներաշխար իր հերինա գետի բայց արդեն ուսկա ուրեմն ամեն բան գրեթե սարք է բայց արդեն ոթվածին սկիզ բերտամ միա շատ բաց է ոթված ուրեմն քիքին դպել է քիչ ուրանգես այս քիքին հերինաը երբ զայն գկրե խորեցա որ անոր հրադարը դերեն հետո կնդատավե զայն ինքնիսկ ավելի երբ որ գկրեի արդեն կմտածեի այդ քիքին կնդատությունը կրել այդ քրագանության մեջ ասանք բանը զարմանալի է եւ շատ արտիական այսին մոդեռն է իր մոդեցումը քրագանության հեղինակը ոչ միայն քրողն է այլ քրած բաղուն արդեն գմդածե որ անոր մասին պիտի քրե օտվացմա չէ դրի քննադատես այ ուրեմն էս պրի քրիտիկը ինչ քննադա քննական ոգին դա սկիզբը բայց անիգա չերար դա այդ ու վեր գիտեք թե ցկերը որ քրնիսը քրե ուրեմն բայց շարունակեք դարտա արդեն քրքինը սկիզ բտրված ծանոթության մեջ ավտեսնենք ծանոթության դեպքը համարոդիվ իր տադաստան նրավ համարոդիվ
Ona kreşi. Tadastanı rab. Sila. Donne. Jujmo. İper nakabad rastutyun. Kon preparasyon. Propedeptik. Ay araçatriyal kındatadutyun. A cette critique implique suppose arachatrial projeté. Boru karapar maistor kirakortvi dont l'idée se réalise aujourd'hui. Vraiment, qu'est-ce que c'est encore cette phrase? C'est quoi? Mekromuning voro vochmian gabri kratze abratze kre hedo naev kratze kınatadri. Այսին մեկ խոսքով քիրքմա կամ քրոխմա, որ գաշտվատի պաս մակտի մագարտակներ ու վրա։ Եվ մենք միշտ դժվատում ու որ մագարտակներ վրա։ Հեղար այդ անունները, որ է սկիսպեն դված է, անոնք կերտան երկու դարպեր ավտիրիտեներում, երկու դարձեր մոտեցումներ են, մեկը ինդրամ կգրե, գրետը դեսախումը աստվածային ներշումչումով, հետո գա Չրաքյանը, որ քննադատությունը կգրե իր այդ մետ պարեգամին բիլինսեի, որը աստվածային ներշումչումը։ Հրապար այս երկու պամերը, երկու մոգեցումներ կովքովի են կիրքի մեջ, երբ կտեսնեք, որ տեքստերը մեկը չէ նույսն է, որ գանցինք մենք։ Ավացիկ այս ուրեմը հետո գա մանավանդ այդ վերջին մասը, խորքի մեջ ինդրան առաջմնեն կիդել, որ օրմը պիտի չկրել։ Եվ այդ չկրելը քիչ մահն է, բայց մահն է, որ ինքը ծանգա կամ անոր գպահծա։ Ուրեմ մահն է, որ գուզե կամ գնդենչա, կանի որ մահվան ուրեմն հետաքրքրությունը մի չսենք, պուն պարը կործածենք, մահվան արկը գա, արկ ինչ ասել է, ֆասինացիոն, ֆասինացիոն պարն է, արկ արն է։ Եվ ոչ թե հապշտակություն, հապշտակությունը հետո ապտա։ Արկը ա, արկը, արմել պարն է, որը մենք գործած ենք հիմա այս ձևով իբր ֆասինացիոն։ Ուրեմն գա մահվան պանը, արկը, որ գործի մեջ կա, դեղմը, ինքը պիտի խոսի հույսի մասին, որ որ ոչ մի շուսկյամ են, ինչ է, ինչ մն է, թունավոր։ Եվ երգա պասաժ մուդա, որ այդ թունավոր թույսին արջե, որ ինքը գիկոր չէ պանք։ Պանքը այդ պույսն է, որոմ որ թունավոր է, որ շամպինյոն չէ։ Պույս մն է, ինդրան շատ լապքի դեր, Չրաքյան շատ լապքի դեր որիսերը ինչ թունավոր է, ինչ թունավոր չէ, այս պանքը ուրեմն այդ թունավոր պույսն է, որը որում սենք ոչ մի են, որում հբումը արդեն մահվան կարաչնորդ է։ Ուրեմն այդ տեքստի մեջ անտատար ոչ է պույսը կործածելու, պա մգա այդ մահվան շուրջ երկար խորհրդադությունները։ Եվ որը ծույց կուտան, որ իր մոտ կա մահվան այս ֆասինացիոնը, ինչու։ Ուտա հետրավան մետ է գնան գիտնան ինչու մահվան ֆասինացիոնը։ Սա ազան պատադություններ գտան նա։ Իբրայի, ինչպես ու ինսեն, սկսպագան բուճանը, լետայինսյա, որ գտեսնենք այստեղ, ասի կարևորը, եթե գուզենք իր պանը, իր երևակայության աշխարը դեր ստեղծել, պործենք, ինդրայի սկսպական վիճակը նմարդումը, որ գդարաբի սահմանավոր էյակը լալում, սետո նեկը նիտել։ Այսինքան բատկերի աշխարին մեջ նարդ։ Եվ ուրեմն
Իր մեջ դա մեծ ծպտում տեղչանք բախտան կեբայնը ադոպտուց կուտան այդ ծանգությունը երտալու այդ վիճակեն ամտին, այսինքն պատկերեն, շրջված, սահմանապակված լալու, լինիտե լալու վիճակեն, թե բիկ, անոր հագարակ վիճակը, այսինքն անհունը, անհունը, իլինիտե, պայց այն մարդը, որ իր մեջ կընդունի անհունը, կամ կներնի, ուրեմն, երբ որ դու սահմաններդ անտին գերտաս, մահվան փորձառությունը գնես, քիչ մոմը դատեցեք ժողտ բատայ, երբ ուրեմն, երբ որ մահվան փորձառությունը գնես, եվ մահվան փորձառությունը, եթե չես վերադառնալ այն վիճակին, որ է սահմանավորությունը, սահմանավորությունը տեխնիկ բառն է, որ ինքը կործացրել, ստելու համար մարդուն վիճակը, որ մարդը կամ կընդունի, կամ կմերժե, եթե կմերժե, արդեն կհասնի մահվան։ Երկրորդ ֆիգուրը գա, որ իր մեջ կմնացեն նույնքան պանգեբող, զորավոր կերպով ներգա է, խնդրություն է։ Որուն մասին, որուն մասին երկար գլուխ մգա, երկար գլուխ մգա, որ գսեր խենթություն, չեն գիտեր ինչու խենթերը զիս կա հրաբուլել, ասաք տամ ունի, հրաբուլել մատիղ, մատիղ, ուրեմ իր մեջ կա այս ծանգությունը ելելու իր սահմանավորութենը, բայց ան որ իր սահմանավորութենը ընգել է տեպի անհունը, կամ կմերնի, կամ ալ իր միտքը կայքայվի, ուրեմն, կգործնցնե իր գետրոնը, ասե կլխավոր պարը, այն առանցքը, այսին իմացականությունը, որում շուրջ մեր միտքը կտա� բայց ընտրած է պան լալու աս գորոնական յոթերորդ եգրեսի ավտան կապկը։ Այդ, հիմա, հետոն է, այսին պետք է հասկնալ, որ պան մգա, ընտաց մգա, կոնգրեսյոն մգա, սկիսպը այս հարցեր ապտերին կրագան, կրագանության սահմաններին մեջ, այսինքն դիսիբլը, հետո այդ երբ որ կնգատե, որ կրագանությունը հնարավոր չի թարցնե պացարցագին էտ միանդումը, կեցեք է կան կտարնա ասվաշմչին։ Ավասի, հիմա այդ տեքստերը որ սեզի պաժնեցի, բահից է, եթե հանքի բինք տեպրվարի, շատ շապատ չկա, այդ էրոց կնում սել մեր։